Հարցս այսպիսին է. Շատ ընդունելի է, որ 75%-ը մնացածը սառեցի, որպեսզի նորախնդիրների դեպքում այդ գումարը ընդունում ենք, բայց մի այլ ավելի կարևոր խնդիր կա. Բազմաբնակարան շենքերի թույլտվությունների ուշացումը բերում է գների բարձրացման։ Դա ավելի կարևոր խնդիր է այս պահին, որպեսզի ավելի մեծ սոցիալական խավ կարողանա ձեռք բերի։ Եվ ես խնդրում եմ, սա ընդհանուր համալիր դիտենք, ինչի պատճառով է Հայաստանի Հանրապետությունում գները բարձրանում։ Բացանում է նրա պատճառը, որ թույլտվությունների ամբողջ շղթան դանդաղում է, եթե հիմա ևս 100 շենքի թույլտվություն լիներ, ես չեմ կարծում ես գինը կլիներ։ Ուզում եմ ասել, միայն մի կտորով խնդիրը չի լուծվում։ Սա այս խնդիրը ո՞նց եք տեսում, քննարկել եք ձեր հանձնաժողովում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սոկյասյան, ճշտած խնդիրը արդիական է մենակ Երևանում, իմ կարծիքով շինթույլտվությունների հետ կապված, բոլորս այդ խնդրով բոլորիս երևի 71 իշխանական պատգամավորներից երևի առնվազն կեսը շատին դիմել են քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության կառուցապատողները, այո, ձեր ասածը շատ լուրջ ու լրջագույն խնդիր է, որ այսօր մենք ունենք Երևանում, չգիտեմ, մնացած օրինակ Գեղարքունիքի մարզում հլը ոչ մեկ չի փորձել, որ եթե մի հատ բարձրահարկ շենք սարքել, եւ ուրախ կլինեն, որ փորձեն ու շինթույլտվությունն էլ խնդիրը լինի, ես էլ տամ կռիվ տամ շինթույլտվություն բերեմ, բայց ձեր ասածը չենք քննարկել, այո, այդ խնդիրը կա, ես ձեր հետ լրիվ համաձայն եմ, բայց քննարկում չի եղել, ասավ, շնորհակալություն։ Արձագանք։ Նայեք, դա առաջի խնդիրն է, հա, որ գների հետ կապված, մյուս խնդիրը, մեր վթարային բազմաբնակարան շենքերը, որտեղ որ զբաղվածության աստիճանը բարձր է, չէ՞, մարդիկ տուն չունեն, երբ որ գները նվազի, նշանակում է այն շենքերը, որոնք որ վթարային են, ընտանիքի որոշ անդամներ կգնան նոր շենքեր, եւ այնտեղ ավելի զբաղվածությունը կնվազի։ Սա նույնպես շատ կարևոր խնդիր է մեզ համար, ես կարծում եմ մենք որպես խմբակցություն պետք է ամեն ինչ անենք, որպեսզի թույլտվությունները շատ արագ լինի, առաջին հերթին պետք է բազմաբնակարան շենքերի թույլտությունները արագ տան, որպեսզի, խոսքը գնում է բազմաբնակարան շենքի մասին, ոչ թե առանձնատան մասին, առանձնառնը կարա 1-2 ամիս ամպերի, բայց բազմաբնակարան շենքերի թույլտվության առկայության դեպքում գնային քաղաքականություն է փոխվում։ Սա նույնպես խնդրում եմ ձեր ուշադրության կենտրոնում պահեք, եթե հնարավոր է, խնդրեմ պարոն Պապոյանին, որ այս ուղղությամբ նույնպես ինչ-որ մի նոր լուծում գտնենք կամ քննարկում ունենանք, եւ խնդրենք էկոնոմիկայի նախարարին նույնպես տեղեկանք տա կամ կարծիք հայտնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սոկյասյան, իմ կարծիքով մենք պատգամավորներս մեջ-մեջքի տված, պետք է չգիտեմ, քաղաքապետային օրդոր ենք, խնդրենք, առաջարկենք, որպեսզի այդ շինթույլտությունները շատ տա, որպեսզի տների գները, թեկուզ այս տակածված շուկայում այս մեր նախագիծը ամեն դեպքում ռիսկերից պաշտպանում է քաղաքացիներին, բայց մյուս օր, եթե չգիտեմ, օրինակ տների գները թեկուզ ընկնել, այդ կառուցապատողը կկառուցի մինչև վերջ, որտեղ այնտեղ սառեցված գումար ունենք, այսինքն եթե ինքը չկառուցի, մեկ ուրիշի տանք, որ կառուցի, բայց ձեր ասածը լրիվ համաձայն է մեջ-մեջքի տանք քաղաքապետարանին առաջարկենք, որ շինթույլտությունները շուտ տան։ Շնորհակալություն։